Բարև ձեզ, Արարատ News AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն են տաղավարում աշխատում են Նանե Արզումանյանը։ Առաջին հայ կինզին ծառայողը Միլենա Յանուկյանն է, մանրամասները տեսանյութում։ Զին կոմիսարիատում զորակոչի օրերին տրամադրությունները միշտ են հուզական։ Այս անգամ հույզերը փոքրինչ տարբեր են, քիչ ավելի անսովոր։ Առաջին անգամ տարածքային զին կոմիսարիատը իր պատասխանատվության տակ գտնվող բնակավայրերից իգական սեռի ներկայացուցիչ զորակոչի կեր ճանապարհում պարտադիր ժամկետային ծառայության։ Միլենան մեկն է այն աղջիկներից, որ շուտով կհամալրի բանակի զինծառայող կանանց շարքերը իգական սեռի ներկայացուցիչների կամավոր հիմունքներով պարտադիր զինվորական 6-ամսյա ծառայության ծրագրի շրջանակում։ Ձեր փաստաթղթերի ուսումնասիրության արդյունքում պարզվեց, որ բանակի զինվորական ծառայության պատրաստ եք ծառայելու։ Երկու տարի անընդ մեջ փորձել է ընդունվել Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիա, տեսողության հետ կապված առողջական խնդիրներով պայմանավորված զինվորական ծառայության համար պիտանելիության մասին բժշկական հանձնաժողովի դրական եզրակացությունը ստանալ չի հաջողվել։ Միլենան վերջերս է վիրահատվել և հերթական բուժզնման արդյունքում ստացել այդքան սպասված բժշկական եզրակացությունը՝ պիտանի է ծառայության։ Արարատ Միրզոյանը Հայաստանի Հանրապետության դեսպանների հետ քննարկել է խաղաղության օրակարգը և իրավիճակը Հարավային Կովկասում։ Հունվարի 20-ից 21-ը Վիեննայում Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի մասնակցությամբ տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության եվրոպական երկրներում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում և Կանադայում հավատարմագրված դեսպանների, ինչպես նաև միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների հանդիպում։ Այս մասին նշված է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության X-ի միկրոբլոգում։ Նախարարի ելույթին հաջորդել է քննարկում Հարավային Կովկասում առկա իրավիճակի, խաղաղության օրակարգին, կայունության հաստատման ուղղված ջանքերի, Հայաստանի Հանրապետության երկկողմ և բազմակողմ օրակարգի ընդլայնման հեռանկարների վերաբերյալ, տեղի է ունեցել մտքերի փոխանակում միջազգային և տարածաշրջանային թեմաներով։ Պեկն ամփոփել է շաբաթվա կարևոր իրադարձությունները։ Պեկն ամփոփել է շաբաթվա պատկերը, մաքսանենգության և մաքսային կանոնների խախտման դեպքեր, շաբաթվա պատկերը։ Կանխվել է օդային ճանապարհով առանց հայտարարագրման ոսկենման զարդերի ներմուծման փորձը։ Օդային ճանապարհով փորձ է արվել Հայաստանի Հանրապետություն ներմուծել առանց հայտարարագրման 15,000 ԱՄՆ դոլար, փորձ է արվել Հայաստանի Հանրապետություն ներմուծել առանց հայտարարագրման սինթետիկ քարեր և արծաթյա զարդեր։ Բացահայտվել է ապրանքների հայտարարագրում ոչ ճշգրիտ տեղեկություն նշելու դեպք։ Մաքսային ծառայողները երկու դեպքով հայտնաբերել են մաքսային հսկողությունից թաքցված ծխախոտ առանց հայտարարագրման, բջջային հեռախոսների, թանկարժեք զարդերի և ժամացույցների ներմուծում նոթային ճանապարհով կանխվել է։ Հայոց պատմություն առարկան կվերանվանվի Հայաստանի պատմություն։ Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունը շրջանառության մեջ է դրել կառավարության 2010 թվականի ապրիլի 8-ի որոշման մեջ փոփոխությունների նախագիծ, որով առաջարկվում է դպրոցներում դասավանդվող հայոց պատմություն առարկան վերանվանել Հայաստանի պատմություն։ Տարբեր երկրներում տվյալ երկրի պատմության ուսուցանմանը նվիրված առարկան կոչվում է այդ երկրի պատմություն, օրինակ Ֆրանսիայում դպրոցներում ուսուցանում են Ֆրանսիայի պատմություն, ոչ թե ֆրանսիացիների, Լեհաստանում Լեհաստանի պատմություն և այդպես շարունակ։ Առարկան անվանելով տվյալ երկրի պատմություն ցուցաբերվում է ինստիտուցիոնալ մոտեցում, տվյալ առարկայի միջոցով պետության և պետականության գաղափարների ամրապնդմանը։ Պատմությունը ներկայացվում է այդ երկրի իբրև հավաքական և կազմակերպված հանրության հանդես գալու պատմություն։ Ուշագրավե, որ այս պարագայում էլ պետության չգոյության ժամանակահատվածների ներկայացումը էապես տարբերվում է մեթոդաբանական մոտեցման տեսանկյունից, ի ցույց դնելով պետության գոյության կարևորությունը և սովորողների մոտ ձևավորելով սեփական երկրի շահերի իմացության և դրանց պաշտպանության անհրաժեշտ դիրքորոշումն ու արժեքները։ Մինչդեռ հայոց պատմություն անվանումը, որ նստեյության հղում է առաջին հերթին մարդկանց պատմությանը, հնարավոր է դարձնում այդ պատմությունը նաև առանց պետության և պետականության, այդպիսով չնպաստելով հանրակրթության պետական չափորոշչով սահմանված առանցքային կարողունակությունների ձևավորմանը, նշված է որոշման նախագծի հիմնավորումներում։ Երևանում կձևավորվի ձնածածկույթ 10-ից 15 սանտիմետր բարձրությամբ։
Հարավարև մուտքից ցիկլոնի ներթափանցմամբ, ինչպես նաև դրան հաջորդող հյուսիսարև մուտքից արկտիկական ցուրտ օդային հոսանքների ներխուժմամբ պայմանավորված օդի ջերմաստիճանը հունվարի 22-ից ցերեկը 23-ին աստիճանաբար կնվազի 7-ից 9 աստիճանով, այս մասին տեղեկացնում են հիդրոօթերևութաբանության և մոնիթորինգի կենտրոնից։ Հունվարի 22-ից ցերեկը Երևանում սպասվող տեղումները դեպի երեկոյան կողմ կվերափոխվեն ձյան։ Մայրաքաղաքի բարձրադիր գոտիներում հունվարի 23-ին կձևավորվի ձնածածկույթ 10-15 սանտիմետր բարձրությամբ, ճանապարհներին հնարավոր է մերկ ասառույց, ասված է հաղորդագրության մեջ։ Հունվարի 22-ից մեկնարկում է առաջավորած պահքը։ Առաջավորած պահքը, որը հատուկ է միայն հայ առաքելական եկեղեցուն, տևում է 5 օր։ Առաջավորածն առաջին պահքն է, որ հաստատվել է Սուրբ Գրիգոր Լուսավորչի կողմից և հենց այդ պատճառով էլ կոչվում է առաջավորած։ Առաջին, ինչպես ավանդում է մեզ պատմությունը, խոր վիրապից ելնելուց հետո Սուրբ Գրիգոր Լուսավորիչը նախքան տիրոջ հրաշքով դարձի եկած տրդատ արքային, հայոց մեծամեսներին ու ողջ ժողովրդին մկրտել է 65 օր շարունակ Քրիստոսի հավատքներ քարոզում և այդ օրերից 5-ի ընթացքում պատվիրեց պահեցողությամբ և ապաշխարությամբ պատրաստվել մկրտության։ Հնում պահք ասելով հասկանում էին մեր այսօրվա ծոմը, այսինքն ընդհանրապես ոչինչ չէին ուտում, սակավ ջուր էին գործածում կամ էլ ուտում էին միայն սակավ բանջարեղեն, բայց հետագայում բանջարեղենին ավելացան բուսական ծագում ունեցող նաև այլ կերակուրներ և մեղրը, և տարբերակում մտավ պահքի և ծոմի միջև, ծոմը դարձնելով պահքի ավելի խիստ տեսակ։ Առաջավորած պահքը հիմնականում նախորդում է Սուրբ Սարգսի տոնին, սակայն տոնի հետ որևէ առնչություն չունի։ Պահքը պահելուց առաջ ցանկալի է գնալ եկեղեցի, մասնակցել երեկոյան ժամերգության և աղոթել, որ Աստված զորացնի պահքը ճիշտ անցկացնելու և հոգևոր օգուտներ քաղելու համար։ Պահքից դուրս գալու համար կարևոր է Սուրբ Սարգսի տոնին մասնակցել Սուրբ Պատարագին և հաղորդություն ստանալ։ Իսկ ինչու ենք 5 օր պահք պահում։ Մեր եկեղեցու հայրերը սրան մի քանի բացատրություն են տալիս, ինչպես արդեն ասվեց, Սուրբ Գրիգոր Լուսավորչի կարգադրությամբ ողջ արքունիքը և հայ ժողովուրդն ապաշխարության և պահքի մեջ եղան 5 օր, քանի որ մարդը 5 զգայարան ունի՝ տեսանելիք, լսելիք, հոտոտելիք, ճաշակելիք և շոշափելիք, որոնցով մեղանչում է, ուստի այս պահքի 5 օրերի ընթացքում պիտի զղջա սրանցով կատարած իր մեղքերի համար, խոստովանի դրանք Աստծուն և ճանա այլևս չմեղանչել։ Ինչպես հայտնի է, Աստված աշխարհն ու նրանում եղած ամեն ինչ ստեղծեց 6 օրում, 6-րդ օրը ստեղծեց մարդուն, և թեև մինչ այդ արդեն ստեղծել էր բոլոր տեսակի կենդանիներին, տվել նրանց աճելու և բազմանալու հրաման, սակայն ուտելու հրաման դեռևս չէր տվել։ Այդ հրամանը մարդուն ու կենդանական աշխարհին տվեց միայն 6-րդ օրը, այսինքն 5 օր հետո։ Ուրեմն աշխարհի ստեղծման առաջին 5 օրը կարելի է ասել պահքի կամ ծոմի օրեր էին, քանի որ ոչ ոք ոչինչ չէր ուտում։ Ըստ եկեղեցու հնգորյա պահք սահմանել էին նաև Մովսեսից առաջ եղած նահապետները։ Ավանդությունն ասում է, թե դրախտից արտաքսվելուց հետո Ադամը 5 օր քաղցած մնաց։ Նրանից սովորելով նրա որդիներն էլ հնգորյա պահք են պահել, օրինակ Աբելը զոհ մատուցելուց առաջ, կամ Սեթը, երբ իր հայր Ադամը մեռավ։ Ենովքն էլ 5 օր պահք էր պահում ամեն ամսամուտի, իսկ Նոյն այս պահքը պահել է տապան մտնելուց առաջ և այնտեղից ելնելուց հետո։ Աբրահամը, Հակոբը և Հովսեփնել են հնգորյա պահք պահել։ Եվ ըստ մեր եկեղեցու հայրերի բացատրության առաջավորած պահքի նաև նահապետներից սահմանված լինելն է պատճառը, որ այս պահքի առաջին 4 օրերի ընթացքում աստվածաշնչից հատվածներ, ընթերցվածներ չեն կարդում եկեղեցում, որովհետև այս պահքը հաստատվեց այն ժամանակ, երբ դեռ չէին գրվել ոչ հին կտակարանի, ոչ էլ առավել ևս նոր կտակարանի գրքերը։ Առաջավորած պահքի վերջին ուրբաթ օրը Հովնան Մարգարեի հիշատակի օրն է, եկեղեցում ընթերցվում է նրա գիրքը, որտեղ նույնպես խոսվում է պահքի և ապաշխարության մասին։ Թագավորի ու նրա մեծամեծների կողմից Նինվեյում հայտարարվեց ու ազդարարվեց, թե մարդը և անասուն հոտ և արջար թող ոչինչ չուտեն, չճարակեն և ջուր չխմեն։ Եվ մարդ ու անասուն քուրցական ի սրտե աղոթեցին Աստծուն, բոլորը հետ կանգնեցին իրենց ճանապարհներից և անօրենություններից, որ իրենց ձեռքով էր կատարվում։ Արարատ Նյուզ AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն այսքանն էին, հետևեք մեր լրահոսին և եղեք տեղեկացված, տաղավարում աշխատեց Նանե Արզումանյանը։